Atar kamant. Şkayfti. İnjiner neka, favori injiner. Ajska yani peta. Ajska yani peta, ajska yani. Բոլորի տեղեկություն ունեք, որ Հայաստանը առանձին վառելանյութեր չունի։ Չունեն։ Մեր միակ հույսը լենգեստ էր, լեննականում կառուցված կայան։ Որից հետո շարք մտավ մեր հրազդանի համակարգը։ Սակայն մեր monter ce complexe dans les années 55-60. Voilà, yekamutabere, bavakanin ejan. Kich jrov mets zorutsum stanal. C'est une énergie peu coûteuse, avec peu d'eau on fait beaucoup d'énergie. 157.7000 kWh électroénergie. Nek jam. Il produit de l'aujourd'hui. Tout à l'heure c'était pour les poids. Aparutovani mer sarkavorumnere bolora hayrenakan. Leningrad. Mer mets yekhpare, avach yekhpare. Mer zorutsunerov montajer, grant masnaketerov, yev 70 vatanin dusereken parayt. Verin Hrazdani Kaskad. Եվ Սևան Հրազդան համակարգն է, որը հիմա մեզ մար այնքան չեն։ Merci de votre accueil. On est très content d'être votre hôte dans cette magnifique centrale. Ձուկինի է քաշում ենք էլ ուզ։ Իմ հորս ընկերն է դա։
orasını girdin ayı. Baro ve kükel doları, baro. Star var. Karo. Star nakan koçiyada, star var kaşal. Mayıs. Orası ilaç. Biçeme sametek, saşa da oğul. Zaruk çaralı, haruk çaralı. Sevada, direvüçün. Aymaz, lavur ya, tokumeniz. Şat borelin yığın, ayıs verçin tayinerin, manavant mek yerku tayinerin. Bur yeti ayıs kayına çanınır, hınara bor çırpar zabes abi. Grigori. Yerevan'a antarabes duş şer olur. Hacak menk boç gazen konetsel, mazuten konetsel. Atomakayan el artık 3 տարի չի աշխատում, 3-4 տարի։ Եվ միակ փրկությունը այս է։ Այո։ Մենք հույս ունենք, որ ոչ միայն այս կայանը կմնա, այլ այն էներգետիկ այս կարգի բոլոր ջրերը կօգտագործվեն։ Ֆրանսիայից չգիմ, ես ապրում եմ այդ ուղղությամբ։ Մենք ակնհայտ ենք աշխատում։ Եվ մեր տնտեսության զարգացումը հատկապես կապում ենք այս կայանի եւ նաեւ այս կարգի էներգո աղբյուրների հետ։ Այս կայանը կարող է 20-30 գորի սպահել։ Այո, չնչի։